Այսօրվա մեր խոսքի շարունակությունը ուղղակի թանուղակի անցյալ կիրակի օրվա խոսքի շարունակությունն էր։ Անցյալ կիրակի Պենտեկոստեի կիրակին էր եւ քրիստոնյա աշխարհը Աստծո խոսքի մեջ լեցուն խոսք կա Սուրբ Հոգու Պենտեկոստեի հետ կապված։ Միայն գործառակելոց երկրորդ գլխով չի սահմանափակում եւ ավարտում։ Եվ մենք իրականության մեջ անցյալ կիրակի նույնիսկ ժամ ու առիթ չունեցանք ընթերցելու այդ հատվածը գործ առաքելոցից։ Մեր ամբողջ ժամը տրամադրվեց հիշելու, որ ոչ մի բան Աստվածաշնչում եւ ամեն Աստծուն հավատացող մարդու կյանքում ոչ մի բան պատահական չի լինում։ Ամեն բան Աստծո խոսքը ասում է, բարի գործակից եմ դարձնում, եթե դու ինձ հավատում սիրում ես։ Ամեն բան։ Եվ այսօր ես ու դու կհամոզվենք Սուրբ գրային առումով եւ ամեն մեկս կարծում եմ, որ պրպտելով մեր կյանքի մեջ կհամոզվենք, մենք մեզի կվկայենք, մենք մեզի, որ իրապես այդպես է եղել։ Աստված ամեն բան իմ կյանքում բարի գործակից է դարձել այն ընթացքը, որ ես իրապես ուզեցել եմ իրան ավելինով ու ավելինով ճանաչեմ եւ հավատամ։ Անցյալ կիրակի մենք հիմնականում մեր ամբողջ շեշտադրությունը եղավ հին ուխտից 7 տոնակատարություններից 4 տոնակատարությունները, որ 4-րդ տոնակատարություն եկավ եւ կոչվեց շաբաթների տոն կամ շաբաթ կամ երբ որ հունարեն լեզվով գրվեց թարգմանվեց որպես Պենտեկոստեի տոնը։ Եվ այսօր ես ուզում եմ այդ խոսքը շարունակեմ մի քիչ ավելի մեր շեշտադրումը նոր կտակարանի վրա, որպեսզի ես ու դու երկու քարոզները եթե ամբողջացնենք ու հետևենք, կհասկանանք, որ Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին ամենուր են, Սուրբ գրքի բոլոր էջերի մեջ են, եւ ես ու դու ընդամենը պետք է որ մի քիչ ավելի ուշադիր հետևենք եւ դիտենք։ Եթե քեզ հետ Աստծո խոսքը բերել ես, բաց անենք Գործ առաքելոցը, որ մի քիչ առաջ արդեն խոսեցի այդ մասին, Գործ առաքելոց 2-րդ գլուխ առաջի 4 համարները միասին ընթերցենք, 1-ից 4-ը Acts chapter 2 verse 1 to 4 որը խոսում այն մասին, երբ աշակերտները Հիսուսից խոստում առած վերնատանը մնացել էին եւ աղոթում էին։ Եվ համբարձումից հետո 10 օր անց Ինչպես անցյալ կիրակի ասեցինք, որը ամբողջացնում է 7 շաբաթների տոնակատարությունը, որ ասում է շաբաթին հաջորդող օրը, որ կիրակի էր, 2 հաց քո ձեռքդ առած երերացնելով կգնաս դեպի Տիրոջ տունը նվեր բերելու։ Եվ ասեցինք, որ այդ 2 հացը ոչ այլ ինչ էր, եթե ոչ Աստված իր տան դռները բացում էր ողջ մարդկության համար, եւ Հրիայի եւ Հեթանոսի։ Եվ ընթերցենք համարը եւ երբ որ Պենտեկոստեի օրերը լրացան, այսինքն 7 շաբաթները լրացան եւ դրա հաջորդ օր կիրակի, ամենքը միաբան մեկտեղ էին, վերնատանը մեկտեղ էին։ Եվ հանկարծակի երկնքից մի հնչյուն եղավ, սաստիկ փչող քամու պես, եւ լսրեց բոլոր տունը, ուր նստած էին, եւ երևեցան նրանց բաժանված լեզուներ, ինչպես կրակից, եւ նստեց նրանց ամեն մեկի վրա, եւ ամենքը Սուրբ Հոգով լսեցան, եւ սկսեցին ուրիշ լեզուներով խոսել, ինչպես որ Հոգին նրանց խոսել էր տալիս։ Մեզանից շատերս գիտենք երևույթը, անգամներ ընթերցել ենք, անգամներ այս մասին խոսք ենք լսել, բայց նրանց համար, որը միգուցե մոռացության են տվել կամ երբևիցե չեն ուշադրություն դարձել, ես արագ բացատրություն տամ։ Ուրեմն համբարձումից հետո եւ համբարձումից առաջ, երբ որ մոտեցել էր օրերը, որ Քրիստոսը մի քիչ հետո կընթերցենք համարներ, Քրիստոսը խոստում տվավ, ես ձեզ մենակ չեմ թողնի։ Ես պետք է գնամ, որպեսզի Սուրբ Հոգին կա, երբ որ Սուրբ Հոգին կա, ձեզ հետ կլինի։ Եվ երբ որ համբարձվում էր, ասեց կմնաք միտեղ եւ կշարունակեք աղոթել, ոչ մի բան չձեռնարկեք, որտեվ ձեռնարկածը մարդկային կլինի, կտապալվի եւ հուսախաբ կլինեք եւ երևույթը շատ տխուր կլինի անձամբ ձեզ համար։ Գիտեք, հոգևորներս մենք Աստծոց չունենք այդ պատգամը ու խոստումը, որ մենք միշտ մեր կյանքում պետք է հաջողակ լինենք։
Մեր կյանքում սայթակումներ եղել է կլինի, մեր կյանքում եղել է վիրավորանքներ կլինի, մեր կյանքում եղել է անծանոթի, ծանոթի կողմից, նույնիսկ հոգևորի կողմից, նույնիսկ տնեցի անդամի կողմից եղել է, որ ցավացրել են մեզի։ Մեր հոգին վիրավորվել է։ Մենք Աստծոս մի խոստում ունենք, եւ դա այո եւ ամեն է, որ ամեն իրավիճակում ես քեզ հետ եմ։ Դա է խոստումը, որ ես ու դու եթե անկեղծ լինենք, կարող ենք ասել, որ իրապես մեզ հետ է եղել։ Եղել են պահեր, որ տխրությունը, անհաջողությունը, այդ արհամարանքը, այդ վերքը հոգու խորքում, այդ քո ամբողջ ներաշխարհի տակն ու վրա լինելը այնպես է շփոթեցրել քեզի, որ չես կարողացել պատկերացնել, բայց իրապես մի հատ ընթացք հետո համոզվել ես, որ այնտեղ որ դու ամեն բան կորցրել ես, Տերը քեզ հետ էր։ Հիմա այստեղ քեզ հետ արդեն դու ակնհայտորեն տեսնում ես, բայց այնտեղ էր, որտեղ եթե այնտեղ չլիներ դու արդեն գնացած էր, դու այստեղ չէիր գա։ Եվ այստեղ դու Տիրոջը չէիր ճաշակի, Տերը քեզ հետ էր եղել։ Ոստի Աստված իր աշակերտներին ասում է, մենք կարդում ենք, որ 120 էին, որ Վերնատանը հավաքված աղոթում էին եւ հնազանդ էին Աստծո Հիսուսի խոստումին։ Եվ երբ որ այդ տոնակատարության 7 շաբաթների տոնակատարությունը ավարտվեց, հաջորդ կիրակի դեռ շարունակում էին աղոթել Պենտեկոստեի այդ տոնակատարության օրին, երկնքից կրակի եւ քամու եւ զորություն իջեց բոլոր այդ ներկաների վրա։ Եվ այդ ներկաները նոր Աստծոց հոգի առան, այն հոգին, որ Աստված Հիսուսը խոստացել է, որ այդ հոգին, որ գա ձեզ վրա, ձեզ հետ կլինի, եւ ձեզի կառաջնորդի, եւ ձեզ հետ կլինի ձեր կյանքի բոլոր իրավիճակներում։ Եվ սկսեցին օտար լեզուներով աղոթել։ Եվ եթե գնաք տուն մեր ժամանակի սղության պատճառով ես չեմ շարունակեմ, եթե գնաք, վստահ եմ շատերը արդեն հիշում եք, որովհետև տոնակատարությամբ հիշում եք անցյալ կիրակի ասացինք, որ տոնակատարություններից մեկը, որ բոլոր հրեաներ, հրեա տղամարդիկ պետք է անպայման գային Երուսաղեմ, դրանցից մեկը հենց այս Պենտեկոստեի տոնն էր։ Եվ այնտեղ Երուսաղեմում ասում է բավականին հրեաներ օտար երկրներում ծնված, մեծացած, օտար լեզուներին տիրապետող եկել ու լսեցին սրանց աղոթները եւ տեսան եւ լսում են, որ տարբեր լեզուներով, որ սրանք գալիլեացիներ են մեծամասնությամբ, անկիրթ երբեք դպրոց չեն գնացել, օտար լեզուներով մաքուր անաղարտ Տիրոջն են փառաբանում։ Ոմանք հիացմունքով, զարմանքով հարցում էին հարցնում եւ զարմանում էին Աստծո հրաշքների վրա եւ ոմանք էլ ինչ արեցին, ոմանք էլ սկսեցին ծաղրել, ինչպես այսօր ոմանք նայում են մեր կյանքը, մեր ապրելակերպը, միգուցե չեն հարում, միգուցե հարցումներ չեն հարցնում, բայց իրապես հոգու խորքում մտածում են, այս մարդը տարբեր է, այս կինը տարբեր է, այս իմ գործընկերս, այս իմ բարեկամս տարբեր է։ Նա չի բամբասում, նա չի հայոյում, նա չի անիծում, նա տկեղ ու անհանդուրժելի անեկդոտներ ոչ ցանկանում է լսել, ոչ էլ հաղորդակից դարձնել։ Նա չափավոր է, հավասարակշռված է, նա հարգում է դիմացինին, նա փորձում է սիրել, նրա ձեռքը միշտ պատրաստ է մեկնած օգնության համար, նա տարբեր է։ Եվ այդ տարբերությունն է, որ Աստված ուզում է, որ մենք իսկապես կարողանանք մնալ ու հարատևել։ Եվ 14 նույն գլուխը, երկրորդ գլուխ, 14-ից 18 համարներ եթե ընթերցենք, եւ երբ որ այդ ոմանք զմայլված, ոմանք հիացած, ոմանք էլ ծաղրանքով դիմեցին այդ ներկայությանը, Աստծո Սուրբ Հոգու ներկայությանը, ասում է, եւ Պետրոսը վեր կացավ այն 11-ի հետ եւ իր ձայնը բարձրացրեց եւ նրանց հետ խոսեց, այսինքն ներկա ժողովուրդը, որ հավաքվել էին այդ աղոթքի ձայնից, եւ նրանց հետ խոսեց. Ով Հրեաստանի մարդիկ եւ ամենքդ, որ բնակված եք Երուսաղեմում, ուրեմն Պետրոսը խոսք ինչքան գեղեցիկ է, ով հրեաստանցի մարդիկ, այսինքն բոլորը չեք, որ Երուսաղեմի քաղաքացի եք, որտեղ Երուսաղեմի քաղաքացիները մի քիչ արդեն գիտեն, որ 40 օր առաջ, 50 օր առաջ Քրիստոսին խաչեցին, հարություն առավ, բայց հրեաներ կային, որոնք նաև դրսից են եկել, որ երևի այդքան տեղակ չէին։ Ասեց, ով հրեա մարդիկ եւ նրանք, որոնք Երուսաղեմում են ապրում,
Երուսաղեմում եք, սա ձեզ հայտնի լինի եւ իմ խոսքերին ականջ դրեք, որովհետեւ չէ թե ինչպես դուք եք կարծում, սրանք հարբած են, որովհետեւ օրվա երրորդ ժամն է։ Օրվա երրորդ ժամը Հրեաստանում այն ժամանակ ժամերը այսպես էր սկսում, առավոտվա 6-ը առաջի ժամն էր, երրորդ ժամը առավոտվա 9-ն էր, ժամերը բաժանված էր երկու բասի, առավոտվա 6-ից մինչև իրիկվա 6-ը եւ իրիկվա 6-ից մինչև առավոտվա 6-ը, երկու բաժանման ժամ ունեին։ Եվ երբ որ ասում եմ օրվա երրորդ ժամն է, դա ի նկատի ունի օրվա ժամը առավոտյան 9-ն է, ասում եմ առավոտվա 9-ին նրանք չէին կարող հասցնել այդքան հարբել, ինչպես դուք ծաղրական դիմում եք նրանց։ Սրանք հարբած չեն, որովհետև օրվա երրորդ ժամն է, այլ սա Հովել մարգարեի ձեռովը ասվածն է եւ կլինի հետին օրերում ասում է Աստված, որ իմ հոգուցը կթափեմ ամեն մարմնի վրա եւ ձեր որդիները եւ ձեր աղջիկները կմարգարյանան եւ ձեր երիտասարդները տեսիլ կտեսնեն եւ ձեր ծերերը երազներ կտեսնեն եւ իմ ծառաների վրա եւ իմ աղաղիքների վրա եւ այն օրերում իմ հոգուցը կթափեմ։ Այստեղ Պետրոսը փորձում էր այդ ներկա ժողովրդին նկարագրել հասարակության բոլոր խավերը, բոլորը, հրյա, հեթանոս, աղախին, ծառա, հարուստ, աղքատ, ամեն տեսականի։ Եվ մեջ բերում է Հովելի մարգարությունից, Հովելի մարգարությունը իրական մարգարությունը գիրք է, հին ուխտում է։ Եվ եթե գնաս տանը բացանես Հովելի մարգարության երկրորդ գլուխը եւ ընթերցես 28 եւ 29 համարները, որ նույն համարներն է որ գրված է, իմաստ չունի ժամանակ շահենք չբացենք, Հովելի մարգարությունը մարգարություններից ամենափոքրագույն, ընդամենը 3 գլխից է բաղկացած։ Բայց այդ Հովելի մարգարության 3 գլխից բաղկացած գրքի մեջ վկայություն կա, մարգարություն կա Սուրբ Հոգու ներկայության մասին։ Հովելի մարգարությունը գրվել է 800 տարի առաջ Քրիստոսի ծնունդից։ Սա ոչ է զարմացնում է, ոչ է չափազանցնում է։ Կարող եք գնաք, սա փաստ է, իրականություն է։ Google անեք, ամեն տեղ գրված է Հովել մարգարեի մասին։ 800 տարի առաջ Հովելը, որ ընդամենը 3 գլխից մի հատ կարճ գիրք է թողել Իրանի ժառանգություն, խոսում է երկրորդ գլխի 28-29 համարներում այն ինչ որ 800 տարի հետո պետք է տեղի ունենար Վերնատանը 120 աշակերտների հետ։ Եվ այսօրվա մեր ամբողջ խոսքի նյութը սկսվում է Վերնատնից ու շարունակվում է մինչև այսօրվա, այս օրը, այս երկվայրկյան, որ մենք մեկտեղ ենք եկել, հավաքվել այս տանը մեջ։ Եվ Հովելի մարգարությունը ասում է, որ Աստված ասում է, որ կգա օրը, եւ ես իմ հոգուցը կթափեմ։ Յուրաքանչյուր մարդ արարած, այսօր երկրագնդի վրա մոտավորապես 7.5 բիլիոն մարդ ապրում։ Յուրաքանչյուր մարդ արարածի մեջ Աստծո հոգու մասնիկը կա, որ բոլորս էլ գիտենք որպես հավատացյալ, որ երբ որ մեր մահկանացուն են կնքում, այս մարմինը եւ մեր բանականությունը հող է դառնում, բայց հոգին մնում է կենթանի։ Բայց այդ հոգին նվաղեց, պակասեց, այս մարմնի մեջ տակարացավ, մարեց։ Եվ երբ որ Հիսուսը եկավ, այդ հոգին սկսեց ինչ անել, նորոգվել, ժողովուրդը հետևում էին նրան։ Իհարկե ոչ բոլորն էին հետևում, որովհետև նրանց մեջ հոգին արթնացել էր, ոմանք հետևում էին ինչ, տարբեր պատճառներով, բժշկության, հաց ուտելու, իրանց համար մանկալու, պտտելու, բերաները բաց հրաշքներին դիտելու, բայց Աստված ասեց, որ ես ձեզ մենակ չեմ նվի, ես Սուրբ Հոգին կտամ։ Եվ այդպես էլ եղավ։ Եվ Պետրոսը խոսեց այդ մասին, որ այն ինչ որ դուք տեսնում եք 800 տարի առաջ Հովել մարգարեն մարգարացել էր այդ մասին։ Եթե ինձ հետ բացանեք Մատթեոսի 3-րդ գլուխը, Մատթեոսի 3-րդ գլուխը խոսում է Հովանես Մկրտչի գլուխ գործոց ինչը, պատգամը, Հովանես Մկրտչի, Հիսուսի չէ, Հովանես Մկրտիչը քարոզում է, ժողովուրդը ամբոխները, 100 ու հազարավորներ հրյա ժողովուրդը գալիս էին, որպեսզի Հովանես Մկրտիչը նրանց մկրտեր ջրի մկրտությամբ,
Ամբողջ Հրեաստանում նրան ճանաչում էին որպես Աստծո մարդ, որ եկել էր ու խոսում էր ապաշխարության մասին, թողնելու հին դառը, մեղսալից կյանքը, սովորությունները եւ նորոգվելու եւ այդ փաստը սկսելու ինչով ջրի մկրտությունով։ Եվ զարմանալի ձևով այդ քարոզի մեջ ես երկու համար եմ առանձնացնել, որ ուզում եմ միասին ընթերցենք։ Matthäus, Matthew chapter 3 verse 11 and 12. Matthäus ավետարան 3-րդ գլխի 11 եւ 12-րդ համարում ասում է. Ես ջրով եմ մկրտում ձեզ ապաշխարության համար, բայց իմ ետևից եկողը ինձանից զորավոր է, որի կոշիկները վեր առնելու ես նույնիսկ արժան չեմ։ Նա ձեզ կմկրտե Սուրբ Հոգով եւ կրակով։ Եվ սա եւս խոսում էր ու մարգարանում էր Հովանես Մկրտիչը դեռ Պենտեկոստեն մոտավորապես 3 տարի ու որոշ շաբաթներ անց։ Խոսում էր հոգով ու կրակով ձեզի կմկրտե, ով որ այս քարոզչության ավարտից հետո եթե տուն գնաք ընթերցեք, Հիսուսը մոտենում է եւ Հովանես Մկրտիչը մկրտում է ջրի Հորդանանի ջրի մեջ, գետի մեջ Հիսուս Քրիստոսին։ Ուրեմն Հովանես Մկրտիչը եւս վկայում էր այդ հոգու եւ կրակի մասին եւ ասում էր, որ դրա հեղինակը ով է, նա որ ես արժան չեմ նրա կոշկի թելերը առնելու եւ նա ձեզ կմկրտե, ես ձեզի ջրով եմ, նա ձեզ կմկրտե կրակով եւ հոգով։ Բայց զարմանալի ձևով շարունակում է անմիջապես։ Իր խոստումը շատ հրաշալի հոգևոր մի հատ խոսում է հոգու ու այդ հոգու զորության մեջ կրակի մասին։ Բայց հետաքրքիր ձևով 11-ին հաջորդող 12-րդ համարում դարձյալ խոսում է մեկ ուրիշ կրակի մասին։ Ինչու՞։ Շարունակենք ընթերցել։ Որ հոսելին նա որ քաղելուց հավաքում են։ Եվ հոսելին նրա ձեռին է, եւ նա կսրբե իր կալը, եւ իր ցորենը կհավաքե շտեմարանը։ Բնականաբար, երբ որ ցորենը հասկը հասնում է, ցորենը պետք է առանձնացնեն, որ հետո տանեն ջրաղաց, ալյուր դարձնեն։ Եվ այդ ժամանակ նաև այդ խուրձից մնացած ավելցուկը, որ պետք է ինչ անեն, արդեն աղբա, ավելցուկը, ավելորդությունը, նա իր ծառայությունը արդեն արել է։ Եվ ասում է, հոսելին նրա ձեռին է եւ նա կսրբե իր կալը եւ ցորենը կհավաքե շտեմարանը, իսկ հարդը կայրե անանցանելի կրակով։ Եվ որ ասում է անանցանելի, այսինքն մի կրակ, որ երբեք չի ավարտվելու։ Մենք գիտենք այս աշխարհի վրա ամեն ինչ ավարտ ունի եւ երբ որ որևէ մի բան վառում ես եւս վառում է, մարում է, մոխիրը դառնում ավարտում է։ Այստեղ նա բնականաբար Հովանես Մկրտիչի քարոզում չէր խոսում ցորենի հատիկների, նա խոսում էր մարդ արարածի մասին, ամեն մի անհատի մասին։ Որտեղ մի քիչ առաջ խոսում էր դուք եկաք ես ջրով մկրտելու, բայց դու կարիք ունես, ես կարիք ունեմ, ամեն մարդ արարած կարիք ունի, որ մկրտվի հոգով եւ կրակով։ Եթե հոգով ու կրակով Հովանես Մկրտիչը ասում էր քո ապրած օրերի մեջ չմկրտվես ու չօրհնվես Հիսուսից, հիշիր, տխուր է լինելու երկրորդ տեսականի կրակը, որ հավիտյան դժոխքում պետք է անվերջանալի վառվի։ Մի զավեշտական օրինակով եւս շարունակենք մեր քարոզչությունը մի տեսակ, բոլորս չգիտեմ հասկացանք այն խոսքը, որ ես զուգահեռական անցկացեցի երկու տեսակ կրակի, հոգու, սրբության, Սուրբ Հոգու կրակի եւ դժոխքի ու մահվան ու հավիտենական կորուստի կրակի մասին։ Երկու ամուսիններ, որը երկար տարիներ, Mary and Daniel, they were married for more than 50 years. Երկար տարիներ ապրել էին։ Շատ հաջողակ ամուսնություն ունեն, մի առավոտ արթնանում է, Դանիել ասում է reached over to take Mary's hand։ Մի օր առավոտյան արթնացան ամուսիններով, Դանիել ամուսինը ձեռք երկարեց, որ կնոջ ձեռքը բռնի։ Եվ Մերին ասեց, don't touch me։ Ասեց, չկպնես ինձ։ Why not? Because Mary said, I'm dead. Մերին ասեց, մեռած եմ ես։
Դանիել ասեց, what do you mean? Ինչ մտքովդ անցավ, ես քեզ հետ խոսում եմ, քո ձեռքդ բեռնել են, ես քեզ եկեք իրար հետ, we are talking, said Daniel. We are both talking to one another, Mary said. No, I'm definitely dead. No, ասեց, ես վստահ եմ, որ մեռած եմ. What make you think that you are dead? Լավ, ասեց, մատ զգացունքներդ արտահայտիր. Ինչն է, որ քեզ ստիպում է, որ դու մտածես, որ մեռած ես? Because ասма այսօր ես առավոտ արթնացա եւ իմ մարմինի մեջ ոչ մի ցավ չկա։ Եվ ես բնականաբար մտածեմ, որտեղ ցավ չունեմ, որ մեռած եմ, հնարավոր չի որ ցավ չունենամ։ Ինչու այս օրինակը բերեցի եւ ինչ կապված է Սուրբ Հոգու այսօրվա Պենտեկոստեի այս քարոզչության շարունակության հետ։ Գիտեք, սիրելիներս, մի քիչ առաջ մոտարպես ես այդ խոսքին ասում եմ, Աստված մեզի խոստացավ, որ մեր կյանքում վեր կրնի ու վար կրնի, պակաս կրնի ու ավել կրնի, աղքատ կրնի ու հարուստ կրնի, տկար կրնի ու զորավոր կլինի։ Մի տեսակ մենք ժամանակ առ ժամանակ մոռանում ենք այդ Աստծո խոստումները, Սուրբ Հոգու ներկայությունը մեր սեփական կյանքի մեջ եւ մենք ավելի ինչ ենք անում, ավելի մեր ուշադրությունը Հոգու աշխարհի շեղում ենք ու կենտրոնանում ենք այս աշխարհի, մարմնական աշխարհի վրա։ Մենք բոլորս էլ գիտենք, որ մեր մարմինը չի երիտասարդանում, այլ ժամանակի ընթացքում տկարանում է, մեծանում է։ Բնական է այդ բոլորը, բնական է։ Եվ մենք այս զավեշտական օրինակից մեկ բան ենք հասկանում։ Մենք չենք ուզում հաշտվենք այդ մտքի հետ, որ Աստված մեզի օգնության այդ ընթացքով է անցկացնում։ Մտածում ենք, բա պակասություն չկա, նեղություն չկա, հիվանդություն չկա, ցավ չկա։ Գիտեք, մենք մեկ մոռանում ենք այն ինչ որ ունենք, վայելենք ու գովաբանենք Տիրոջը։ Մի տեսակ մենք սովորել ենք այն տխուր կարգավիճակին, որ պետք է անպայման գլուխս ցավա, երեխես դժվարության միլի, բարեկամը սնգնի ավտովթարի մեջ, ես իսպես լինի, մյուսը լինի, որ ինչ անի, ինձ ստիպի ծնգի գալ։ Մի տեսակ մենք հաշտվել ենք այն մտքի հետ, որ մեր կյանքում միշտ պետք է մեր ու մեր շրջապատում հետ դժվարություն ունենանք, որ այդ դժվարությունը մեզի բզի, մեզի արթնացնի, ասի դե գնա, դե աղոթի, դե կանչիր։ Մենք չենք կարողանում հաշտվենք այն արթուն առողջ մտքի հետ, որ ես կարող եմ արթնանալ եւ առողջ արթնանալ եւ ուրախ արթնանալ եւ դրա համար գովաբանել Տիրոջը եւ նույն ծնգի գալ ու նույն կանչը կանչել, ինչպես կանչում ես հիվանդության ու ցավի համար։ Գիտեք, այդ բացասական երևույթները թշնամին կառուցում է մեր մտքի մեջ ու մենք հաշտվում ենք դրա հետ։ Ու մտածում ենք, որ ճիշտ է, որ ես պետք է միշտ հիվանդ լինեմ, ճիշտ է, որ իմ կյանքում միշտ պետք է նեղություն լինի, ոչինչ Աստված երկնքում կա, միշտ կաղոթեմ իրան։ Եվ չեն կարողանում մտածել ավելինը, եւ որովհետեւ չեն կարողանում մտածել ավելին, ինչպես կարող եմ ես առանց մտածելու նաեւ հավատալ։ Դու պիտի մտածես ու նաև հավատաս, որ առնես, ասեց, եթե հավատաս, կառնես, ու ես ու դու չեն կարողանում ավելին հավատալ։ Մնում ենք այդ ստորոտներում, այդ ցածրերում, մտածում ենք փշրանքներով էլ ապրեմ, երբ որ Աստված ասել է, որ դու իմ զավակն ես, իմ բաժինն ես։ Խոսքս այն չէ, որ դուք մտածեք, ես մեծամեծ բաներ եմ ձեզի խոստանում, որ Տերը ձեզի խոստացածը կտա։ Իմ ասելիքը նա է, որ ես ու դուք կարողանանք սովորել ստիպված չաղոթել, այլ նաև գոհությունից աղոթել։ Տկարության մեջ չսովորել աղաղակել։ Գիտեք, անհավատն է տկարությունից աղաղակում։ Եկեք մեր որակը հոգևոր մի քիչ ավելի բարձրացնենք։ Սովորենք գոհության աղոթներ բարձրացնելու ու արթնանանք ու ոչ մի ցավ չլինի ու այդ օրը ոչ մի դժվարությունով օրը ավարտվի, կարողանանք հանք տուն ասենք, Տեր, փառք եմ ասում այս օրհնյալ օրվա համար։ Որտեղ մտածում եմ, մի տեսակ, այդ մեքենան հայախմել, բոլորը ելնում է մեր կյանքում, բայց եթե մի օր որ ամեն ինչ խաղաղ անցնում, մի զարմացիր, այլ զմայլվիր Տիրոջդ օրհնությունների համար։ Հովանու ավետարան 15-րդ գլուխը եթե բացանենք, John chapter 15 verse 26 and 27, վերջի երկու համարները 15-րդ գլխի, John chapter 15
Եվ ահա Հովանու ավետարան 15:26-27 համարները John chapter 15 26-27 Եվ Հիսուսն է արդեն խոսում բայց երբ որ մխիթարիչը կգա որ ես հորիցը կուղարկեմ ձեզ ճշմարտության հոգին որ հորիցն է դուրս գալիս նա կվկայե ինձ համար ճշմարտության հոգից որ հորից է գալիս ու ձեզ հետ կմնա ու ձեզ հետ կլինի եւ կվկայի ու մասին Հիսուս Քրիստոսի մասին Այո, այսօր հատկապես իսլամի կրոնը փորձում է իր ճղճին ողորմելի գաղափարախոսությամբ հարցակվի քրիստոնեության վրա եւ ասում է մենք մի Ալլահի ենք պաշտում իսկ դուք աստվածների եք պաշտում չեք ասում հոր որդու եւ սուրբ հոգու անունով մի զարմացեք որովհետեւ հոր որդուն եւ սուրբ հոգուն ճաշակածը Նա գաղափար չունի հոր որդու եւ սուրբ հոգու մասին, որ մեկ են եւ առանձին են։ Դա հոգու ճշմարտություն է եւ ինչպես իսլամ չէ որևէ մի մարդ, երբ որ Աստծո խոսքին ու Աստծո հոգու բաժին չունի, կարող է ըմբռնել եւ հասկանալ, որ մեկ է ու երեք է։ Դա հոգի է, դա մաթեմատիկա չէ։ Այսօր իսլամը փորձում է մաթեմատիկորեն 1, 2 ու 3 հաշվի։ Իսկ Տերը ասեց ես հոգի եմ եւ դու ինձ կարող ես ճանաչել ինչով հոգով եւ ճշմարտությունով եւ դրա համար Աստված մեզի Հիսուս Քրիստոսին հավատացողներից Սուրբ Հոգին տվեց որ մեր վրա հանգչի որը ինչը վկայի Քրիստոսի մասին որտեղից եկավ հոր Աստծոց ողջ մարդկության փրկagorցությունը սկսեց հորը Երբ որդին համաձայնվեց հորը, որ իր կյանքը կզոհի, եւ որդին, որ խոստացավ ինձ ու քեզ, որ Սուրբ Հոգին կուղարկի, որ կվկայի մասին ու հորից է եկել։ Երրորդությունն է, որ փրկagorցությունը հաստատեց ամեն իրեն հավատացողի համար։ Եվ 27-րդ համարը ասում է. Եվ դուք էլ կվկայեք, որովհետև սկզբից է ինձ հետ եք։ Երբ որ դու Սուրբ Հոգուն ներկայությունը ճաշակում ես ու ապրում ես, Սուրբ Հոգին խոսում է քեզ հետ։ Խոսում է քեզ համար, որ դու նորոգվես, նաև խոսում է քեզ համար, որ մեկ ուրիշի հետ խոսես։ Մեկ ուրիշը, որ դեռ այդ Սուրբ Հոգին չունի, չի առել այդ բաժինը։ Եվ դա կոչվում է ինչ? Դա կոչվում է ավետարանչություն, բարի լուրը տարածել։ Եվ առնել ոչ թե մեր մտքից ու մեր իմաստությունից ու մեր փորձառությունից, այլ առնել Սուրբ Հոգուց։ Դրա համար ամեն անգամ, երբ որ դու պատրաստում ես խոսք խոսել, վկայություն տալ, հիշիր, չվստահես քո իմաստությանդ ու գիտությանդ։ Վստահիր այն Սուրբ Հոգուն, որ քո մեջ Հիսուսի խոստումով եւ Աստծո խոսքի գիտությունով ունես քո մեջ։ Թող որ այդ Սուրբ Հոգին քեզի իմաստությունով լցնի, որ դու խոսես այն ինչ որ Սուրբ Հոգին պիտի խոսի քո մեջոցով։ Որտեղ Սուրբ Հոգին ում է վկայելու Քրիստոս Հիսուսին, ինչպես վկայել է ինձ, ապա ինձ օգտագործելով կվկայի մեկ ուրիշին, ում մասին, Քրիստոսի մասին։ Սիրելիներ, երբ որ մենք ծնվում ենք, մեր ծնողները ինչ են անում։ Իհարկե խոսքս բարեկիրթ, բարեպաշտ ծնողների մասին է։ Մեզ սովորեցնում են ուտել, խմել, խոսել, լսել, ճաշակել, առանձնացնել։ Ինչու շեշտեցի բարեկիրթ ծնողների համար։ Ինձ համար իսկապես առաջի անգամ, երբ որ նման իրավիճակի հանդիպեցի, զարմանալի էր։ Փոքրիկ 2-3 տարեկան երեխա էր, հազիվ էր լեզու եղել, ոնց մի քանի հոգի մարդ են հավաքված, ու հերը այդ 2-3 տարեկան երեխուն սովորացնում էր։ Հիմա հայոյանք, որ սովորացել մանդ հայոյիր, ու բոլոր հավաքված էր հրհրում էին։ Խոսքս կիրթ, հոգևոր։ Եվ որ այդ հայրը կարող էր երեխուն աղոտ սովորեցներ, հայոյանք էր սովորացնում, որ ընկերների մոտ զարմացներ։
Մենք ծնված օրվանից Աստված մեզ ծնող է տվել, փառք Տիրոջը, որ մեզի train։ Երբ որ մենք հասակ առանք դպրոց գնացինք, ուսուցիչները մեր ուղեղը, մեր միտքը դասագրքերով սկսեցին train անել։ Մենք սովորեցինք թվաբանություն, գիրք կարդալ, թելադրություն գրել, սովորեցինք train անել։ Այսօր ոմանքս ջիմ են գնում, մարզանքի, մարզվելու։ Եվ ոմանքս ընտրություն ունենք, ինչ անենք, personal trainer ենք վերցնում, որպեսզի մեզի հատուկ սարքերի հետ ավելի մոտիկից ծանոթացնի, իմանալով մեր մարմնի կառուցված, մեր մարմնի կառուցվածքը ինչ անի, աշխատի յուրաքանչյուր այդ մկաների վրա, որտեղ որ մենք ուզում ենք, ցանկանում ենք։ Training it is important։ Եվ մեր կյանքում ուզենք թե չունենք, միշտ էլ ունեցել ենք այդ trainer։ Բայց երբ որ հասակ առանք ու հասուն մարդ դարձանք ու Քրիստոս Հիսուսին ճանաչեցինք, Քրիստոս Հիսուս իմացավ, we need a new trainer։ Մեր հոգու համար, եթե ոչ կպակասենք։ Գիտեք, մենք այս մարմնի մեջ ենք, մեր մեջ Աստծո հոգին է պարփակված, Աստծո խոստումով հոգին եկավ ու մեր մեջ բնակվեց, Աստծո Սուրբ հոգին բնակվեց մեր մեջ։ Աստծո հոգին բնակվեց մեր մեջ, որ մեզի ինչ անի, առաջինը մեզի սարքի, մի քիչ առաջ կրկնում եմ մի խոսքը, մեզի սարքի, որպեսզի մեզանից դուրս գա ինչը, բարին ու ցանկալին եւ օրհնյալը Քրիստոս Հիսուսի ու նրա փառքի մասին։ Եթե ես տխուր եմ, եթե ես պակաս եմ, եթե ես ընկած եմ, միշտ փնտրում եմ մի բան, այս ինչի ձեռս չիցամ, ինչի ոտը չիցամ, ինչի կյանքումս դժբախտություն չկա։ Հասկանում եք, երբ որ ես բացասամիտ եմ, պեսիմիստ եմ, ամեն ինչ տկար ու դատարկ եմ տեսնում, կարծում եք նման անոթ Տերը կկարողանա օգտագործել իր փառքի համար, կարծում եմ որ ոչ։ Կյանքը լեցուն է դժվարություններով, բայց Տերը խոստացել է այդ դժվարությունների մեջ քեզ հետ կլինի։ Բայց դժվարությունների մեջ նրա օրհնությունները դու այդպես հեշտ ուզում ես անտեսել։ Գիտեք, Սուրբ Հոգինը մենք պետք է հավատանք, որ կա մեր մեջ, եւ եթե հավատալով մենք պետք է ինչ անենք։ Չասենք ես Սուրբ Հոգի ունեմ, եւ դրանով ավարտի մեր ամբողջ հոգեվոր գործունեությունը։ Սուրբ Հոգին it is the biggest trainer in my life and to end of this world։ Միջև այն օրը, որ ես կհանգչեմ։ Եթե իմ մեջ ինչ իրավիճակում anxiety է գալիս, նեղություն է գալիս, վախ է գալիս, կասկած է գալիս, հետո մենք ինչ ենք անում։ Մենք սկսում ենք ում զանգեմ, ինչ անեմ, որ մեր հոգեբուժի մոտ գնամ, ինչ փորձառու մարդու հետ նստեմ ու խոսեմ, երբ որ աշխարհի ամենափորձառուն իմ մեջն է բնակվում։ Հասկանում ենք, մենք մեր ունեցածը չենք գնահատում ու միշտ փնտրում ենք դրսերում։ Երբ որ Աստծո հոգին մեր մեջ է եւ մենք կարող ենք հարցում հարցնել եւ նա պատասխանի։ Համոզված ես, հետևիր խոսքին։ 16-րդ գլուխ 13-րդ համարը John chapter 16 verse 13 Հովանու ավետարան հաջորդ գլուխը 16-րդ գլուխը 13-րդ համարը Եվ ասում է, բայց երբ որ նա ճշմարտության հոգին կգա, նա կառաջնորդեց ես ամեն ճշմարտության մեջ։ Ես հոյ չեմ հորինում իզնից, Աստծո խոսքը բառ առ բառ կարդում եմ։ Նա կառաջնորդեց ես ամեն ճշմարտության մեջ, որովհետև իր անձից չի խոսիլ, այլ ինչ որ գլսե կխոսի եւ գալու բաները կպատմեցես։ Այսօր ինչքան մարդիկ են գնում բախտ բացողների մոտ, դա սուրճի գավաթ լինի, թե քարտել լինի, թե եսիմիշ լինի, կանչ լինի, ինչ լինի։ Երբ որ Աստծո հոգին մեր մեջ բնակվում է, ես հիշում եմ սրանից շատ ու շատ տարիներ առաջ, երբ որ Ռուբինայի հետ մեր եկեղեցու ինչ որ մի քույր, որ մի ընթացք գալիս էր, չգիտեմ, տարիների մասին է խոսքը, երբ որ խոսակցության մեջ բերանը բացեց ու ասեց, որ երեք գնացել էի SSS անձնավորության մոտ ու մեզ հարց էր տալ դուք ճանաչում եք իրեն իմ սուրճի գավաթը կարդաց ինձ համար իմ ապագան ինձ ասեց ցավալի է ու տխուր է երբ որ Աստծո հոգուն մենք ծալում ենք ով մենք զնում եւ մարդկանց ենք հարցում ինչ ես կարծում ինչ կլինի երբ որ նա էլ քոնոմա մի դժբախտ մահկանացու մարդ է որ ոչինչ չգիտի իսկի ոչ իր մասին ոչ էլ քո մասին Եվ Աստծո խոսքը ասում է, նորեն կընթերցեմ, բայց երբ որ նա ճշմարտության հոգին գնա, նա կառաջնորդեց ես ամեն ճշմարտության մեջ։ Երբ որ իմ մեջ ճշմարտությունները խախտված է, խախտվում է իմ մտածելակերպը, իմ հոգեկան վիճակը,
իմ բանականության վիճակը, իմ առողջական վիճակը, իմ ֆիզիկական վիճակը, իմ հաղորդակցական վիճակը, իմ կնոջ հետ, իմ ամուսնու հետ, իմ երեխեքի հետ, իմ շրջապատի հետ, իմ քույր ու եղբայրների հետ։ Եվ դու մտածում ես, որ մի քիչ առանձնանաս, ինչ որ բաներ կարողանաս հաջողացնել։ Չէ։ Չի լինի։ Աշխարհը քաոս է, եւ այս աշխարհի իշխանը սատանան է, եւ նրա նպատակը, որ մեզի հեռացնի ճշմարտությունից եւ իրականությունից։ Բայց այն ինչ որ քո մեջ է, ավելի հզոր է, քան այն ինչ որ աշխարհում է։ Ընդհանրապես մնում է, որ մենք չմոռանանք նրա գոյության մասին մեր մեջ, այլ մենք հարցում հարցնենք, ով Սուրբ Հոգի Աստված, որ բնակվում է իմ մեջ, որտեղ ես հավատում եմ խոսքի, Աստծո խոսքի ճշմարտությանը, որ ամեն Քրիստոս Հիսուսին հավատացողը Սուրբ Հոգի ունի, որովհետև Քրիստոսը խոստացավ, որ իրեն ամեն հավատացողին մենակ չի թողնի, այլ Սուրբ Հոգին կուղարկի։ Եվ այդ Սուրբ Հոգին մեզ կառաջնորդի ճշմարտության մեջ։ Եվ մենք մտածում ենք, ում գտնեմ, ինչ հարցում հարցնեմ, տեսնես փորձառու մարդիկ կան, իմ կյանքով անցել է իր նման, այն ինչով ես ասում եմ ինքը անցել է, նոր խորհուրդներ տա։ Իշիր ամեն մարդ արարած առանձին մի աշխարհ է։ Եվ միայն Աստված գիտի մերը, ներկան ու ապագան ու անցյալը։ Եվ իմ ու քո որոշումն է, ընտրությունն է։ Ուզում ես գնաս ու դռներ ծեծես, բախտեր բացել տաս, թե ուզում ես Սուրբ Հոգում պարզ ու հստակ հարցում ասնես, խոսիր ինձ հետ, եւ ես պատրաստ եմ քեզ լսելու։ Մեր առաջի հավատքի քայլը, որ հավատում ես, որ Սուրբ Հոգին քո մեջ է, եւ հավատում ես, որ դա կենդանի հոգի է, եւ հավատում ես, որ ճշմարտության հոգի է, եւ հավատում ես, որ եկել է, որ քեզի միայն ու միայն բարիք անի, եւ քեզ առաջնորդի դեպի երկինքը, Հորը, Որդուն։ Այսպիսի մի հոգևոր հեղինակ կա, որը իրականության մեջ եկեք այս մասին մատ արագ խոսենք։ Without Holy Spirit the church would not exist։ Առանց Սուրբ Հոգի եկեղեցին չի կարող գոյատևի։ Դու անտեսում ես, ես մոռանում եմ, հետպես անցնում եմ, բայց հիշիր, կենդանի, ճշմարիտ, առողջ, միաբանված, հոգևոր, մեկը մյուսին սիրող եկեղեցին կարող է միայն ու միայն մնա, ոչ թե իմ շնորհիվ, ոչ թե քո շնորհիվ, այլ Սուրբ Հոգու շնորհիվ, որ մեր մեջ բնակվում է։ Երբ որ մենք այդ ամեն մեկս մեր երթին, այդ Սուրբ Հոգուն ինչ անենք։ Սուրբ Հոգուն խնդրենք, որ ելնի ու իմ մեջ արթնացնի հոգին ու ճշմարտությունը, ճանապարհը եւ կյանքը։ The church as a living body is provided solely by the Spirit. Գիտեք, Պենտեկոստեի օրը Սուրբ Հոգին եկավ ու իրականություն դարձավ, որ կարող է գալ ու մարդու ամեն Քրիստոսին հավատացողի մեջ ինչ անել, լինել, բնակվել։ Ամբողջ հին ուխտի մեջ եթե կարդաք, այդպիսի բան չեք գտնի, որ Սուրբ Հոգին եկավ ու բնակվեց, Սուրբ Հոգին նրանց հետ էր։ Այսօր մեր մեջ է։ Դրանք տարբեր իրավիճակներ են։ Եվ Պենտեկոստեի տոնից վկայություն եղավ, իրականություն եղավ, որ Սուրբ Հոգին եկավ եւ ամեն Քրիստոսին հավատացողի մեջ բնակվեց։ Դա նույնն է, երբ որ զուգահեռական այս անցկացնում, մեր փրկությունը սկսվեց հավատալով Հիսուս Քրիստոսին երբ որ դրանից 33 տարի առաջ Քրիստոսը ծնունդ առավ Բեթլեհեմում ու նրան կանչեցին ինչ? Էմանուել, նա եկավ, որ Աստված մեզ հետ լինի։ Աստված եկավ իմ կյանքում եւ Սուրբ Հոգին մտավ իմ մեջ, որպես ինձ առաջնորդի ճշմարտության հոգով։ Ինձ համար լինի իմ հոգուս մեծագույն տրեյները, ինձ վարժեցնողը, ինձ դաստիարակողը, ինձի մխիթարողը, ինձի հանդարտացնողը, ինձի կյանք տվողը, ինձի բալանսի մեջ բերողը։ Միշտ մեր մոտ ինչ-որ մի բան խախտվում է, մտային լինի, ֆիզիկական լինի, հոգևոր լինի։ Եվ Սուրբ Հոգին որ կարող է ինչ անել, նորեն հետ բերել, կարգի բերել, թյուն անել մեզի, տեսքի բերել, հոգևոր դարձնել։ Եվ այս խոսքով
Կանք ավարտի որտեղ բավականին շամը the amount of God's power flowing out into world is directly proportional to the opportunity give the Holy Spirit to dwell in his church. Ասում է այն ինչ որ ես ու դու որպես եկեղեցի անհատ եւ որպես եկեղեցի կարող ենք աշխարհին տանք ուղիղ համեմատական է թե ես ու դու ինչքան ենք ընդունում Սուրբ Ոգին մեր մեջ։ Եթե ես չեմ ընդունում, հավատացնում եմ այն ինչ որ տալիս եմ տկարա ու խեղճա։ Իմ մտայինն է, իմ զգացումներն է, իմ փորձառությունն է, որ ճղճիմա։ Որտեվ դու դիմացինի հետ որ խոսում ես, դու չես խոսում նրա մտքի հետ։ Եթե ուզում ես ֆիզիկայից, քաղաքականությունից խոսես, that doesn't matter. That's the different. Բայց եթե դու խոսում ես, որ նրա հոգին խոսի, ու նրա հոգին արթնանա, ու նրա հոգին ապաշխարի, ու նրա հոգին ընդունի Քրիստոս Հիսուսի հետ, դու չես կարող մտքով ներթափանցես նրա հոգու աշխարհը։ Դու կարող ես միայն Սուրբ Հոգով։ Մենք կարող ենք մեր փորձառությունով, մեր մտային այդ բարդ կառուցվածքով դիմացինի զարմացնենք, բայց դիմացինը չի ապաշխարի։ Նրա հոգին կարիք ունի հոգու ձայնը լսելու, եւ մեր հոգիչ, մեր ներծից Աստծո հոգին է աղաղակում, ով Աբբա Հայր։ Քեզ կբերեմ այդ փառավոր Քրիստոս Հիսուս, Հոր, Որդու եւ Սուրբ Հոգու ձեռքերի մեջ։ Ամեն։